Հունվարի 20-ին ժամը 15-ի սահմաններում Զինյալահաբեկչական խմբավորումները գրատեսակի երկու հրթիռ են արձակել Քեսաբիս 15-ից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Քելես և Մազրահաց Սարաֆի շրջաններից։ Սիրիայի մեր թղթակից Զանիկ Պողոկյանը հաղորդում է, որ անցնելով թուրքմեններով բնակեցված տարածքի վրայով առաջին հրթիռն ընկել է Քեսաբի մզկիթից 50 մետր հյուսիս, իսկ երկրորդը Քեսաբի հայավետարանական Սուրբ Երրորդություն եկեղեցու հետևի թաղը։ Վնասները բարեբախտաբար միայն նյութական են, զոհեր չկան, կա մեկ վիրավոր։ Ենթադրություններ կան, որ հրթիռներն արձակվել են Թուրքիայի տարածքից։ Տարածված տեսանյութում ահաբեկիչներից մեկն ասում է, որ ռմբակոծության թիրախում Քեսաբի ռուսական զորքն է, և սա պատասխանն է Քուրդստանում զոհված իսլամիստների համար։